Պարոն նախարար, դուք խոսեցիք երրորդ երկրների հետաքրքրությունների մասին թրիփ նախագծում, ես ուզում եմ հասկանալ կամ պայմանավորվածություններ, օրինակ ովքեր են կառավարելու այսպես կոչված front office, back office համակարգը, արդյոք երրորդ երկրի կպատվիրակվի եւ գերիների հարցով, պարոն նախարար, նախագահ Թրամփը անցած օգոստոսին էր դեռ աջակցություն խոստացել, բոլորս հիշում ենք, դուք ասեցիք, որ կա խոսակցություն ամերիկյան կողմի հետ, գործնական քայլերի մասին կա խոսակցություն, այսինքն ամերիկյան կողմը Բաքվի հետ այդպիսի բանակցություններ վարում է հայ գերիների կամ գերիների որոշ խմբի վերադարձի վերաբերյալ, շնորհակալ եմ։ Ես, քանի որ Տիկին Բեդևյան քիչ առաջ ինչքան որ անհրաժեշտ համարում էի գերիների եւ ամերիկյան կողմի հետաքրքրության եւ նրանց գործադրած եւ գործադրելիք ջանքերի մասին արտահայտվեցի, այս պահին ավելին ասել նպատակարար չեմ համարում, ամբողջությամբ կրկնում եմ այն պատասխանը, ինչ քիչ առաջ ասեց, ինչը Թրամփի խոստումը ուժի մեջ է, Դուք լսել եք, որ ամերիկյան կողմը Թրամփի կամ որևէ այլ պաշտոնյայի մակարդակով հայտարարել է, որ այն մի կետ այլևս ուժը կորցրած է ճանաչվում։ Ամերիկյան կողմը չի մոռանում եւ մենք էլ, քանի որ, կրկնում եմ, ինչպես քիչ առաջ ասեցի, մենք էլ դա համարում ենք մեր մշտական օրակարգի մաս, ասես չկան այդ պայմանները, որոնց դեպքում դա կմոռացվի, հա։ Չգիտեմ, լավ, front office, back office պայմանավորվածություններ երրորդ կողմեր։ Հիմա այս փաստաթուղթը հրապարակված է արդեն եւ ասուլիսից հետո կարող եք կարդալ նաեւ, հիշում եք վստահաբար հունվարի 14-ին ստորագրված TRIP իրագործման շրջանակ կոչվող փաստաթուղթ է, այդտեղ մանրամասն գրված էր front office-ի եւ back office-ի մասին եւ գործառույթների մասին եւ երկու կողմերի գործառույթների մասին, ինչպես արդեն քանի անգամ առիթ ունեցել ենք ասելու, այն փաստաթղթի դեպքում, այս փաստաթղթի դեպքում եւս ամեն ինչ պայմանավորված է եւ լինելու է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ իրավազորության լիակատար հարգմամբ եւ ավելին, ինչպես կարող եք քիչ անց հավաստիանալ, այս պայմանագրում միջպետական արդեն, որը նախաստորագրեցինք պետքարտուղար Ռուբիոյի հետ, front office, back office-ի մասոյին ուղղակի հղում է արվում հունվարի 13-ին ստորագրված իրագործման շրջանակին, այսինքն եթե այն ժամանակ հայ հանրությունը տենց առանձնապես անբավարարվածություն կամ մտահոգություն չունեցավ, կային մտահոգություններ, հետո հենց հրապարակեցինք խոսակցություններ, բնականաբար դադարեցին մեծամասն, որովհետև սևով սպիտակի վրա գրված է, եթե այն ժամանակ այս մասով մտահոգություններ փարատվեցին, հիմա կարող եմ ասել, որ հղում արվում front office, back office-ի մասով այդ փաստաթղթին։ Ես նկատի ունեմ front office-ի գործառույթը կարող է երրորդ երկրի պատվիրակվել։ Կա արդեն խոսակցություն, հնարավոր է որոշ երրորդ երկրի հետ արդեն կա պայմանավորվածություն։ Պայմանավորվածություններ որևէ չկա։ Շնորհակալություն։ Ես ասեցի, մտքերի փոխանակություն կան տարբեր բաղադրիչների մասով տարբեր ընկերությունների հետ, բայց որևէ մեկը հասունացած չի այնքան, որ համարենք պայմանավորվածություն կամ նույնիսկ, չգիտեմ, իրագործման որևէ նախնական փուլ։ Շնորհակալ։ Էմանուել Մարգարյան, Armen